Օրերս ոստիկանության տաշիրի բաժնում հաղորդում տված 58-ամյակինը հայտնել էր, որ անցած տարվա դեկտեմբերի 29-ի երեկոյան իր տնից գողություն է եղել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ տունը մարդ չէր եղել, դուռն էլ բաց էր։ Հյուրասենյակից տարել էին 30,000 դրամ եւ պայուսակ, որում կային փաստաթղթեր, բանկային քարտեր եւ 75,000 դրամ։ Տաշիրի քրեական հետախույզների օրեր տևած օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գողությունը կատարել է նախկինում տարբեր հանցագործությունների մեղադրանքով դատապարտված Տաշիրի 42 կամյամի բնակիչ։ Տղամարդն իր մեքենայով դեպքի նախորդ օրվանից հետևել էր կնոջ շարժին։ Նկատել էր, որ 58-ամյակինը առանց տան մուտքի դուռը փակելու հեռացավ, մտել էր ներս ու գողություն արել։ Հունվարի 21-ին 42-ամյա տղամարդու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նա ձերբակալվել, ապա կալանավորվել եւ տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։